Բարև ձեզ, իմ սիրելի հետևորդներ, ճիշտ ինչ ես վիդեո եմ անել Brawl Stars-ի վերաբերյալ։ Այսօր խաղալու ենք արդեն, ես ասել էի, որ Age of History 2 ամենասկզբից, ու խնդրում եմ, որ էլի լայք դրեք ու պահպանեք, տարածեք, բաժանորդագրվեք ալիքին։ Դե սկսեցինք, ուրեմն ամենասկզբից այնտեղ բերում ա դրոշներ, դրոշներն է լեզուն Ռուսաստանը, ռուսերենն, անգլերենը, ամերիկանը, United Kingdom-ը, այդ անգլերենը։ Նենց որ լեզուն ուզում եք, ինձ համար ռուսերեն էր հարմար։ Դե գնացինք։ Ուրեմն ամենասկզբից հենց բերում է играть, редактор, настройки, եթե ուզում եք տեսեք, в общем։ Սեղմում ենք играть, հեսա այսի։ Սեղմեցինք играть, ուրեմն ժողովուրդ ջան, այստեղ բերում է, եթե ուզում եք 1440 թվականով խաղաք, այստեղ բերում է, նայեք, այստեղ Օսմանյան կայսրություն բանն է։ Իսկ եթե չեք ուզում, եթե ուզում եք ձեր խաղը շարունակեք, ապա ասում ենք загрузить игру, ու ինքը այստեղ բերում է, եթե դուք օրինակ ընտրեք Արմենիա, այստեղ բերում է Արմենիա։ Հասկացաք, դե գնաք Իսպանիան, բերում է Իսպանիան, այսինքն Իսպանիան։ Նայ, որ ես չեմ խաղացել, սեղմում եմ новая продолжить игру, ես չի թող։ Սրանք անկապություն են, новая игра ենք սեղմում։ Տեսեք, միս հիմա տալիս է, որ մենք Օսմանյան կայսրությունով խաղանք, ասենք, դուք չեք գրվել, դեբիլ եք դուք։ Ուրեմն սեղմում եմ գալիս 1440-ի վրա։ Այստեղ սենց բաներ ա բերում, թվականներ, ուզում ես 1200-ով, 1400-ով, իսկ ես ուզում եմ 2018 թվականի այս քարտեզով խաղամ։ Հետո սեղմում ենք загрузить сценарий, վայ, ինչ է, загрузить сценарий, ու հետո назад։ Բայց տեսեք, չեմ սեղմել։ Загрузить сценарий, назад։ Մենք մեզ ինչ որ երկիր է առաջարկում, տեսեք, այս կորած երկիրն է առաջարկում, բայց դու որ ուզում երկրի ուզում ես, ասենք, եթե մենք Հայաստանով ենք խաղալու, ժողովուրդ ջան, սեղմում ենք Հայաստանի վրա, այստեղ ինքը դրոշ ա բերում, նայեք, այս դրոշի վրա սեղմում ենք ու կորում է դրոշը, ու հետո սեղմում ենք играть։ Դե սկսեցինք, ժողովուրդ ջան, սկսեցինք։ Ուրեմն ամենասկզբից ինչ պիտի անենք, հենց ամենասկզբից մտնում ես, սեղմում ես այս սրանց վրա ու հետները լավանում ես, որպեսզի իրանք հետագա ժամանակաշրջանում քո վրա չհարձակվեն։ Նայեք, տեսեք, այսքան հզոր պետություններ ա, բայց կարանք շատ հեշտ հարձակվեն մեր վրա։ Եթե մենք իրանց հետ շատ վատ լինենք, իհարկե իրանք այս տարածքները պետք ա։ Հաջորդ քայլը ինչ ենք անում, այս այսքան զորքը, այս սա, կանք տեղափոխենք այստեղ, ինչ ուզում եք արեք, բայց ինձ հարմար ա, որ ես սեղմում եմ больше, իջնում ենք և распустить армию, այսինքն զորքը ջնջում ենք։ Հետո այստեղ բերում է լամպոչկա, սեղմում ենք ու զարգացնում ենք, այս ամբողջությամբ սենց անում ենք։ Հետագա ժամանակներում, երբ ինչ որ դու երկիր ամբողջությամբ գրավես, ինքը էլի հենց լամպոչկա է բերում։ Մի վայրկյան։ Մենք եկանք։ Հաջորդը ինչ ենք անում։ Հաջորդը ուղղակի սեղմում ենք այս следующий ход, որպեսզի գումար աշխատենք։ Ժողովուրդ ջան, եկեք, դե մենք արդեն սկսենք մեր խաղը, հետագայում ես կասեմ, այստեղ настройки-ը դզած ա, կարող ենք մի քիչ налог-ները այսինքն բերենք ու всё, մնացածը լավ ա։ Ուրեմն եկեք մի 100 հազարի կարգի հավաքենք, նոր արձակվենք Ադրբեջանի կամ Վրաստանի վրա, որտեղ հիմա այս երկու պետությունների վրա, այսինքն ոնց կարող եմ այսքան փուճուր երկով Թուրքիային գրավեմ։ Չի լինի, լոգիկա է պետք, էլի։ Եկեք այստեղ ուրիշ մոդով էլ կարաք, մենակ Ասիայի մոդով, մենակ Աֆրիկայի մոդով, Եվրոպայի մոդով, Ամերիկայի, Հարավային Ամերիկայի մոդով, ամբողջ մոդերով կարաք, կարաք вообще բանը Քրիստոսից առաջ, 2000, չգիտեմ, պես 400 այդ թվականին էլ է կարող, մի քանի ցեղեր էին այդ ժամանակ։ Հասկացաք, թե չէ, հիմա այսինքն Չինաստան բան կա։ Տեսեք, եթե ուզում եք ձեր տարածքը իմանաք, երկրի երեխեք, ժողովուրդ ջան, սեղմում ենք այդ բանի վրա, եթե ուզում եք տենանք ուրիշ ինչ տարածքներ ունի, սեղմում ենք այդ երկրի վրա, սեղմում ենք այս армию ու այս պրովինցի, այս հենց տեսաք, ինքը աշխարհի վրա ցույց ա տալիս տարբեր գույնով, հասկացաք, հիմա մենք էս ա։ Իսկ եթե ուզում եք, նայեք, այստեղ մենք ունենք Великая Армения-ն, որը մեր հեսա, կարանք հաստատենք, նայեք, հեսա, այս Великая Армения-ն, հեսա։ Էսի պիտի տարածքներ գրավենք ու սեղմենք այս տարածքները։ Այս լիկայամին Թուրքիան էլ Օսմանյան կայսրությունը, Ռուսաստանն էլ ԽՍՀՄ-ը, հասկացաք, տենց այդ բան էլ այն ժամանակվա բաներն ա, տարածքներն ա ինքը ցույց տալիս։ Այս վիդեոն ինձ թվում է կարելի ա մենակ Ադրբեջանին գրավենք ու всё, հաջորդ սերիայում արդեն կանցնենք Վրաստանին, ինչ որ ուրիշ տարածքների էլ կարանք անցնենք։ Ասենք հեսա գանք, ոայ, գանք հեսա այստեղ Թուրքմենստան, Ուզբեկստան, այստեղ խորանանք։ Գիտեք ինչ եմ մտածել, ժողովուրդ ջան, կարելի ա ասենց Ադրբեջանը ու Վրաստանը գրավել, հետո գալ Թուրքմենստան, հետո Աֆղանստան, Պակիստանը ու համ ստեղից ես հարձակվեմ Իրանի վրա, համ ստեղից ինքը չի կարելի դիմադրի երկու կողմն էլ արագ զորք դնին, դրա համար ինձ թվում է մի մեծ պլյուս կգնանք այդտեղ։ Կամ հակառակը Թուրքիայի վրա հարձակվենք, գանք էս Բուլղարիան բանը Գրիսը վաքենք, էս երկու կողմից հարձակվենք, ստեղ Սիրիային մեկին կխնդրենք, որ հարձակվի։ Ժողովուրդ ջան, իսկ եթե ուզում եք ինչ-որ մեկի խնդրեք, որ ինչ-որ մեկի պետության վրա հարձակվի, սովորեցնում եմ, նայեք։ Սխմում ենք այս երկրի վրա, սխմում ենք այս իրա դրոշի վրա, որ գրած է Սիրիա, ու իջնում ենք, գտնում ենք այս торговый запросы, այսի, ու золото ենք տալիս, ինչքան золото ուզում եք տալիս եք, սխմում ենք այս объявить войну, էսա, հիմա եկեք տալիս ենք, объявить войну, սխմեցի, ու նշում եք ինչ պետության վրա եք հարձակվենք, եկեք խոսքի ասենք Լիբանանի վրա, սխմում ենք դա, գնացինք ու սխմում ենք объявить продолжить, այսի, в общем, գնացինք, ինքը համաձայնվեց, ու всё, իրանք իրար հետ պատերազմ են, всё, Լիբանանը էլ գոյություն չունի, հասկացաք, այսպես պիտի անենք։ Իսկ եթե ինչ-որ մեկին ուզում եք խաղաղություն կնքեք, այստեղ հենց հարձակվենք, ես որ Ադրբեջանի հետ հարձակվենք, ցույց կտամ ոնց պիտի խաղաղություն կնքենք, կամ եթե պատերազմի մեջ ես, սխմում ես այստեղ մի հատ դրոշակ ա բերում, այդ դրոշակի վրա ու ինչքան տարածք ուզում ես, ինքը եթե համաձայնվի, չէ, եթե չհամաձայնվի, պիտի սաղ գրավես արդեն։ Հիմա 2021 թվականն ա, այստեղ իր պուճուր զորքեր ա հավաքել։ Իսրայելն ա մեր հետ վատանում, էսը կարմիր բաներ ա ուղարկում, Իսրայելը ինչ պիտի ունի։ Սովյան Կիպրոսը ուր ա։ Республика Север։ Կիպրա։ Հա, էս Կիպրոսն ա առաջվա։ Լավ, եկեք ինձ թվում ա հերիք ա այսքանը։ Եկեք, ուրեմն սխմում ենք այս մեր երկրի վրա, սխմում ենք призыв, ու սենց ամբողջը տանում ենք։ Հիմա այստեղ կա 5770 զորք դնեմ։ Ստեղ, ահա, всё, գնացինք։ Ուրեմն հարձակվում ենք Ադրբեջան վրա, ոնց ենք հարձակվում, այս տեսնում եք, այսի, այս կրակը, սխմեցինք դրա վրա։ Ժողովուրդ ջան, իսկ եթե ուզում եք ինչ-որ տայք այստեղ տարածքներ, ուզեք նայեք, իրա հետ պիտի անպայման -10 լինի։ Էսի եք ուզում, սխմում եք այս զրոյի վրա, օրինակ ուզում եմ այսքան տարածքները, կամ էս չէ լավ, էս էլ, այսքան տարածքներ կա, տալիս ես կամ իմ այսքան զորքով հարձակվում եմ։ Նայեք, ինքը մեզ պատերազմ հայտարարեց, տեսաք, ինքը նա պատերազմ հայտարարեց։ Եթե ուզում եք խաղաղություն կնքեք, սխմում եք այս V, в общем, Ադրբեջանի դրոշի կողի հատվածի այսի, ու էսի ուզում ես բան անես, խաղաղություն կնքես, բայց դե որ մենք չենք ուզում կնքենք, գնացինք հարձակվելու։ Ուրեմն սենց կիսում ենք, ժողովուրդ ջան, կեսը էս մի կող, կեսը էս մի կող, օ, ինքը այստեղ մեր զորքի լավ էլ տարավ։ Մեր զորքի տարավ լավ էլ։ Всё, ինքը էլ այստեղ զորք ընդհանրապես չունի, որովհետև այն դեմի հատվածն մի փոքր զորք դրել, մնացածը անկապ դրել էր։ Եկեք կեսը ստեղ։ Всё, տեսեք, ինքը այստեղ զորք չունի, կամ մեկ իրա մայրաքաղաքում մի փոքր լինի, հետ էլ 90, ասենք։ Մեկ էս Ադրբեջանից էս մի տարածքը մնաց։ Всё։ Всё, հիմա եթե մենք գրավել ենք Ադրբեջանը, բայց չենք ուզում, նայեք, եթե մենք նորից խմենք Արմենիայի վրա, ինքը էս ա բերում։ Բայց նայեք, ինքը սենց գծիկն է բերում, այսինքն սա մեր նոր տարածքը չի, մի հատ խմում ենք следующий ход, ինքը այստեղ բերում է կապույտ դրոշակ, չէ, սպիտակ դրոշակ, կապույտ է հետևի ֆոնով։ Ուրեմն մեզ տալիս է 34 աստղ, իսկ Ադրբեջանը 41 աստղ ամբողջությամբ։ Այստեղ մի հատ կարելի է էս, 5, էս, 20 ունենք, էս, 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 Էս մի հատ էլ 8 ունենք, գալի է էս, վсё։ Էս էլ այսքանը ուզում ենք վերցնենք, այսքանը տալիս ենք էլի Ադրբեջան, սխում ենք отправить трупы, в общем, էդի ու վсё։ Հիմա այ մեր իսկական, սա մեր իսկական տարածքներն է, իսկական տարածքներն է։ Իսկ էսի Ադրբեջանի տարածքն է։ Հասկացանք, եթե այս մինուս է գնում, չգիտեք ինչ անեք, այս ամբողջ զորքը ուղղակի բան եք անում, ոչնչացնում եք, որ այստեղ գոնե պլյուս գնանք։ Ոնց անել, որ ժողովուրդ ջան, բնակչությունը նաև զարգանա, տեսեք մենք հիմա 252 1403, մի հատ խսում եմ, դեռ 512։ Հասկացաք ինչի հետ է կապված։ Դրա համար ինչ ենք անում, որ ավելի արագ զարգանանք, սխում ենք այս մարդու վրա ու այստեղ բան ենք անում, էլի որ նայեք, գնաք այստեղ ընդամենը 4.22.2%-ն է Բաքվում, որ հայ ընդամենը մնացած ադրբեջանցի են։ Մենք այստեղ այնց ենք անում, որ այս տարածաշրջանում մենակ լինի հայկական եկեղեցիներ, հայկական, չգիտեմ, գաղթօջախներ, որ լինի ինչ որ ուրիշ երկրներում, դրա համար պրիզիվ ենք անում, նայեք, այստեղ զարգացնում ենք, այսինքն մենք չենք ուզում, որ այս տարածքները լինի Ադրբեջանի քաղաքացի լինի, էլի, այդ տարածքներում ապրող, կամ այդ ադրբեջանցի քաղաքացին ընդունում է հայկական քաղաքացիություն, կամ էլ ուղղակի, չգիտեմ, ինչ են, մեռնում են, սպանում են, չգիտեմ։ Այսի դրա համար, որ քո տարածքում ամբողջը լինի հայկական, ոչ թե լինի ադրբեջանական ինչ որ տարածք։ Օրինակ, նայեք, այստեղ ես կարամ այս պահին 1200 անեմ, իսկ ես այստեղում ուղղակի 718, գիտեք ինչու, որտեվ այս էլ է այդպիսի։ Եթե դու չես զարգացնում այդ տարածքները, ինչ որ բաներ չես կառուցում, տակ տեկին տարածքում, հենակ Երևանում, մեկ է Բաքվում կա, որ կարամ լիքը զորք հավաքեմ էլի, իսկ ուրիշ տեղերում չկա։ Ասենք մեկ նայեք, երկրի համարով 97-րդ տեղում ենք, մի հատ սխվում եմ, չէ, մի քանի հատ, դառնանք 96, հասկանում, մենք ինչքան ենք զորանում, որ դառնում ենք 96։ Հեսա կարող է մի քանի րոպե հետո դառնանք 95։ Նայեք, ասենք Ադրբեջանի հետ վсё, կարանք հիմա պատերազմ անենք։ Մի քանի ամիս անցել է, էլի, այսինքն ինքը պատրաստ է նորից հարձակվելու մեր վրա։ Չգիտեմ, մենք չենք պատրաստ, բայց եկեք դες այսօր ընդամենը Ադրբեջանի վրա հարձակվենք ու ստոպ տանք վիդեոն, ասեց արագ մի հատ։ Ստոմա 40-ը հերիք է։ Վсё, ժողովուրդ ջան, այստեղ ճիշտ է, մինուս են գնալու, բայց դե գնացինք, սխում ենք էսի ու գնացինք։ Ձենը փակա, որտեղ ձենով չեմ սիրում ընդհանրապես խաղալ։ Նայեք, ինքը այստեղ տեսեք ինչքան, այսինքն ինքը պատրաստ է նորից պատերազմ անելու։ Այսինքն եթե ինքը վատ զորք, ինքը վատ պետություն չի, ոնց այդ փոքր տարածքում այդքան ինքը, այսինքն շատ հզոր է։ Ահա, վсё, արդեն այսքան տարածք ենք ուզում Ադրբեջանից ու ինքը ձև չունի տալու։ Այստեղ կարելի է էս էլ մի հատ ոչնչացնել, մի քիչ պլյուս գնանք, այստեղ մի քիչ աշխատենք, ահա։ Ու գնացինք էսի պրիզիվ անելու։ Նայեք, ասենք Ռուսաստանը, նայեք, իր ամբողջ տարածքները ինչն է, այս 100% ռուսական, բոլոր ռուսական քաղաքները։ Իսկ մերը, ասենք, այստեղ կեսը, նայեք, կեսը նույն էլ Իրանն է տենց, նենց չի որ մենակ մերն է։ Տեսեք, արդեն էսի մեր քաղաքներն է դառնում կամաց-կամացից։ Դե ժողովուրդ ջան, ինձ թվում է գալի է այս ֆոնով էլ վերջացնեմ վիդեոն, ֆոն չէ, այս տեսարանով էլ վերջացնեմ։ Մենք գրավեցինք այստեղ, նայեք, Վելիկա Արմենիային, արդեն այսքանը հաստատել ենք։ Այսքանը մնում, այստեղ մենք անպայման հարձակվենք Վրաստանի, Թուրքիայի, Իրանի, Իրաքի, Սիրիայի և այստեղ Ջորդանի, Պաղեստինի, Սիրիայի և Իսրայելի վրա։ Դե ժողովուրդ ջան, հաջողություն, այսօրվա համար պատրաստել էի այսքանը։